գիտեք, ոնց ավելի արագ որ ինձ ներկայացեցին, այսպես եղա, որ եթե ինչ պետք է փորձեն ակտիվիստերին եւ ցուցարարներին վնասել, թող առաջինը մեզ վնասեն, հետո կհասեն իրենց, այդ տիպի ձևակերպով ինձ շատ դուր եկավ այդ, ասեցի մի անշանակ գամ ու այդտեղ կկանգնեմ, բայց այդ ամեն ինչը երևի տեղի ունեցավ այն պահին, որ արդեն ագրեսիան թուլացել էր եւ արդեն դրա կարիքը այդքան չկար, կար ուղղակի դրա պատրաստակամությունը, որ մինչեւ հիմա էլ կա։ Ես գալիս եմ պարզապես որպես հասարակ քաղաքացի, ուրիշ բան է, որ դրա հետևանքը նաեւ լինում է ինչ որ մարդկանց ներշնչելը, որի համար շատ շնորհակալ եմ, կամ ինչ որ մարդկանց առիթալ ինչ որ բաներ խոսել, կապ չունի, ես ուզած չուզած որտեղ էլ գնամ, այդ հետևանքը լինելու է։ Ես իմ ուղղակի ներկայությանս պատճառը որպես հասարակ քաղաքացի մասնակցություն ունենալն այստեղ, ես կուզեմ, որ ակցիան շատ արագ ավարտվի Յոկուտ քաղաքացիների, որտեվ երբ որ ակցիան ավարտվեց Յոկուտ քաղաքացիների հոսանքի թանգացման առումով, դա կունենա երկու դրական բան. համ հոսանքը չի թանկանա, համ Բաղրամյան պողոտան կբացվի։ Կուզեմ նաև այնպես էլ չլինի, որ սա չթանկանա, բոլորս ուրախ գնանք տան, սրա հաշվին թանկանա ուրիշ բաներ, ոնց որ եղավ օրինակ, երբ որ տրանսպորտի գինը չթանկացավ, բոլորս ուրախացան, գնացինք տուն, հացի գինը, ձվի գինը թանկացավ, ոչ ոք դուրս չեկավ էլ փողոց, բայց փաստացի ինչ-որ մի բան էլի թանկացավ։